Կարմեն Աշոտյանի ընկերների, գործընկերների հետ այս պահին մեր զրուցակից նպատի ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Պարոն Աբրահամյան, այսօր գրառում էի կարել ադրբեջանական հերթական նախապայմանների փաթեթի մասին։ Կխնդրեմ մանրամասնեք եւ նաեւ այս ֆոնին կառավարության կողմից հաստատված սահմանային հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգի վերաբերյալ ձեր դիտարկումները խնդրեմ։ Ադրբեջանը հաստացի օգտվելով Հայաստանի իշխանությունների ստեղծած իր համար բարենպաստ իրավիճակից այս վերջին 4 տարին ընթացքում, այսինքն 44-օրյա պատերազմին հաջորդած ժամանակահատվածում անընդհատ մեծացնում է Հայաստանի գլխի միջեցող նախապայմանների եւ իր համար օրակարգային համարվող թեմաների շարքը, վերջինը, որը մի քանի օր առաջ բարձրաձայնվեց Ադրբեջանից արտգործնախարարի Մակարդակով, վերաբերում են Հայաստանի սպառազինության եւ առասարակ զինված ուժերի նկատմամբ վերահսկողությանը։ Այս պահին չեմ ուզում անդրադառնալ այն անհեթեթ չակերտավոր հիմնավորումներին, որը Ադրբեջանը փորձում է մատուցել որպես ճշմարտություն, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը ստեղծված իրավիճակում փորձում է օգտվել Հայաստանի իշխանությունների թողտվությունից, փորձում է օգտվել Հայաստանի իշխանությունների արդեն անվերջ թվացող զիջումներից եւ հաստատորեն այս փուլում խաղաղության պայմանագրի շրջանակներում փորձում է բարձրաձայնել ըստեյության Հայաստանի անվտանգության նկատմամբ վերահսկողություն ստանալու այդ հնարավորությունից։ Ինչ վերաբերում է Հայաստանի Ադրբեջանի միջև այդ հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգից, ապա այստեղ առաջին բանը, որ առաջանում է յուրաքանչյուր մարդու մտքին, զավեշտալի այն հանգամանքը, որ այդ կանոնակարգը հաստատում է մի պարագայում, երբ որ Ադրբեջանի հետ հաստացի դելիմիտացիայի գործընթաց է սկսվել, այսինքն կանոնակարգի բացակայության պայմաններում Տավուշում Ադրբեջանի գյուղեր են հանձնվել, դեռ չեմ խոսում այն մասին, որ այդ կանոնակարգի բացակայության պայմաններում 21-22 թվականների ընթացքում Ադրբեջանը իր ձևով ուժի կիրառման միջոցով ճշգրտումները իրականացրել սահմանային, ինչը ըստ էության Հայաստանի իշխանությունների լրացուցիչ համաձայնություն են տվել, եւ նոր միայն մտածել են կանոնակարգի մասին, որը նույն նոր կառավարության կողմից հավանության է առնացել։ Դրա համադրականության եւ իրավաբանական մասին այս պայն անիմաստ է անդրադառնալը, որտեղ դեռևս համադրական դատարանը նոր է ուղարկվում եւ գործընթաց այնտեղ որևէ ձևով չի ներկայացվել։ Այստեղ շատ ավելի կարեւոր է հասկանալ, թե իրադրությունը սահմանագծի մյուս հատվածներում, այսինքն ճանապարհային քարտեզը սահմանազատման ինչպես է իրականացվելու, որոնք է լինելու հաջորդիվ հատվածները, որովհետև տրամաբանորեն առաջին հերթին դրանք պետք է լինեին այն ուղղությունները, որտեղ Ադրբեջանը ներխուժում էր իրականացրել 21-22 թվականներին, բայց ինչպես նաև մնացած դեպքերում է, Ադրբեջանը առաջնահերթություն է սահմանում այն ուղղությունները, որոնք իր համար են կարևոր, այնպես որ որևէ երաշխիք չկա, որ այս գործընթացը գնա այնպիսի հունով, որը կամ պատասխանի Հայաստանի շահերին։ Շնորհակալ եմ։